գտնվում ենք ըստ թղթերի հանրապետության նախագահի շենքի դիմաց։ Այս շենքում ցավոք, սա բոլերս էլ գիտակցում ենք ինչ մեծ ցավ է Հայաստանի հանրապետության նախագահի նստավայրը չի, այլ ԿՊ-ի նախագահի։ Միշացնել, որ ամիսներ առաջ, երբ ազգային ժողովում ԿՊ-ի նախագահի ընտրությունն էր, մեզանից ոչ մեկ չի մասնակցել, որտեղ այստեղ այլևս պաշտոնավարում է մի մարդ, որը նույն Հայաստանի Արցախի շահերից հրաժարվում է, ամոթ։ Հետարքիր բանը արել ԿՊ-ի նախագահ։ Երեք ընկեր իշխանն է խոսած սրա մասին։ Ինքը պաշտոնական հանդիպման ժամանակ ՌԴ նախագահի հետ ասել է այն, ինչի մասին խոսում ենք 1.5 տարի, որ պատերազմը հնարավոր է կանգնացնել հոկտեմբերի 19-ին, այսինքն ունենալ հազարավոր ավելի պակաս զոհեր, ունենալ ավելի մեծ հայրենիք, ունենալ ավելի իրական ու արժանապատիվ իրավիճակ, ու այդ ամեն ինչը իրանք մեզնից խլել են։ Դրա համար մեր պայքարը անկասելի է, ու մեր նպատակը առանց Նիկոլ Հայաստան։ Միատ է գաղտնիք բացեմ, ես ավտորի տանիքին կանգնելու լավը գիտեք որնա, որ տենում եմ ինչքան շատ եք, ինչքան ուշեղ եք, այլ